Վրաստանում Կիրակի օրը նախատեսված տիմընտրություններին ընդառաջ վարչապետ Իրակլի Կոբախիձեն քաղաքացիներին կոչ է արել չդիմել ռիսկի և չհակադրվել պետական համակարգին ու օրենքին, քաղաքական ուժերին էլ խորհուրդ է տվել հեռու մնալ սահմանադրական կարգը տապալելուն կամ բռնի կերպով փոխելուն ուղղված միջոցառումներին մասնակցելուց։ Վրաստանի խոշորագույն ընդդիմադիր ուժերը բոյկոտում են հոկտեմբերի 4-ին նախատեսված տիմընտրությունները։ Amnesty International իրավապաշտպան կազմակերպությունն այսօր հայտարարել է, որ Վրաստանում ընտրություններն անցնում են խիստ քաղաքական ճնշումների ֆոնին։ Կառույցը պնդել է, որ Վրաստանի իշխանությունը նախընտրական քարոզարշավն իրականացնում է մեջբերում խոսքի միավորման, խաղաղ հավաքների ազատության, իրավունքների խախտման պայմաններում։ Ռուսաստանն անցած գիշեր իրականացրել է Ուկրաինայի գազային ցանցի վրա ամենազանգվածային հարձակումը պատերազմի մեկնարկից ի վեր, հայտարարել է երկրի պետական գազի օպերատորը։ Նավթոգազի ղեկավար Սերգեյ Կորեցկիի խոսքով հարձակման հետևանքով երկրի գազի օբյեկտների զգալի մասը վնասվել է, վնասի մի մասը կրիտիկական է։ Ուկրաինայի էներգետիկայի նախարարությունը այսօր ավելի վաղ հայտարարել էր մի քանի մարզերում էլեկտրաէներգիայի անջատումների մասին։ Ուկրաինան իր հերթին հեռահար դրոններով պատասխան հարվածներ է հասցրել Ռուսաստանի նավթավերամշակման գործարաններին, մասնավորապես Օրենբուրգում գտնվող նավթային կառույցին։ Մյունխենի օդանավակայանը անցած գիշեր մի քանի ժամով դադարեցրել է աշխատանքները օդային տարածքում նկատված դրոնների պատճառով։ Աշխատանքները վերսկսվել են առավոտյան, չեղարկվել է 17 չվերթ, ևս 15 ժամանող չվերթ վերահասցեավորվել է գերմանական այլ քաղաքների օդանավակայաններ։ Նախորդ շաբաթ նման միջադեպերի հետևանքով աշխատանքները ժամանակավորապես դադարեցրել էին Դանիայի և Նորվեգիայի օդանավակայանները։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Գազայի հատվածը կառավարող Համասին մինչև Կիրակի օրը Վաշինգտոնի ժամանակով 18:00 ժամանակ տվեց պաղեստինյան անկլավում հրադադարի վերաբերյալ ամերիկյան պլանի շուրջ համաձայնության գալու համար։ Սպիտակ տան ղեկավարը պնդել է, սա վերջին հնարավորությունն է, հակառակ դեպքում, ինչպես հայտարարել է Թրամփը, Համասի դեմ այնպիսի դժոխք կլինի, ինչպիսին ոչ ոք երբեք չի տեսել։ Այսօր ավելի վաղ պաղեստինյան խմբավորման ներկայացուցիչը France Press-ին փոխանցել էր, թե դեռ ժամանակ է պետք ուսումնասիրելու Թրամփի ծրագիրը, որը կոչ է անում հրադադար հաստատել, 72 ժամում ազատ արձակել պատանդներին։ Համասից պահանջում է զինաթափվել, նախատեսում է Իսրայելի բանակի աստիճանական դուրսբերում Գազայից։ Իտալիայով մեկ կրկին զանգվածային բողոքի ցույցեր և գործադուլներ են, հիաջակցություն իտալական նավատորմի, որն Իսրայելի իրավապահների թիրախում է հայտնվել, երբ փորձել է Գազայի հատված մարդասիրական օգնություն հասցնել։ Գործադուլը կաթվածահար է արել Իտալիայի գնացքների, հասարակական տրանսպորտի, նավահանգիստների աշխատանքը խոշորագույն քաղաքներում, այդ թվում Հռոմում, Միլանում։ Իսրայելի իշխանությունները ձերբակալել են նավերի անձնակազմերի ավելի քան 400 անդամների տասնյակ երկրներից, որոնց թվում շուրջ 4 տասնյակ իտալացիներ կան, այդ թվում 2 պատգամավոր ըստ Իտալիայի իշխանությունների։ 63-ամյա նախկին բուժքույր Սառա Մալալին նշանակվեց Քենթերբերիի առաջին կին արքեպիսկոպոս, խոստանալով բարելավել Անգլիայի եկեղեցու անվտանգությունը բռնության սկանդալից հետո, որը հանգեցրեց նախորդ առաջնորդի հեռացմանը։ Մալալին այսպիսով դառնում է առաջին կինը, որը կղեկավարի 85 միլիոնանոց անգլիական համայնքի դարավոր մայր եկեղեցին, նրա թեկնածությունն ավելի վաղ հաստատել էր Չարլզ III թագավորը։ Քենթերբերիի արքեպիսկոպոսը համարվում է ամբողջ աշխարհի անգլիկանների հոգևոր առաջնորդը, որի գերագույն կառավարիչն էլ բրիտանական միապետն է։ Մալալին ամուսնացած է, ունի 2 երեխա, նա ավելի քան 3 տասնամյակ աշխատել է Մեծ Բրիտանիայի պետական ազգային առողջապահական ծառայությունում, իսկ 1999 թվականին դարձել է Անգլիայի գլխավոր բուժքույրը։ Քահանա է ձեռնադրվել 2002-ին և 16 տարի անց դարձել Լոնդոնի առաջին կին եպիսկոպոսը։